Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 50, 0 թվի գրությունը թվանշանով, վարժություն 1, սովորիր կարդալ և գրել 0 թիվը թվանշանով, 0-ն 2 հավասար թվերի տարբերությունն է, 5-ի ցանած 5 հավասար է 0, 7-ի ցանած 7 հավասար է 0, 4-ի ցանած 4 հավասար է 0, 9-ի ցանած 9 հավասար է 0, վարժություն 2, կարդա և հիշիր. Ես գիտեմ, որ ցանկացած թվի և 0-ի գումարը այդ նույն թիվն է։ 6-ին գումարած 0 հավասար է 6։ Իսկ ես գիտեմ, որ ցանկացած թվի և 0-ի տարբերությունը նույնպես այդ նույն թիվն է։ 4-ի ցանած 0 հավասար է 4։ Վարժություն 3. Կատարիր գործողությունները։ Սա կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 4. Լրացրու դատարկ վանդակները։ 2-ին գումարած 2 4, 4-ին գումարած 0 4, 4-ին գումարած 5, 9, 3-ին գումարած 1, 4, 4-ին գումարած 4, 8, 8-ին գումարած 0, 8, 9-ի ցանած 1, 8, 8-ի ցանած 0, 8, 8-ի ցանած 7, 1, վարժություն 5, շարունակելով 1-ը մյուսին կատարեք գործողությունները, 5-ին գումարած 0, 0, 0-ի ցանած 4, 5-ին գումարած 0, 5, 5-ի ցանած 4, 1, 1-ին գումարած 4, 5, 5-ի ցանած 5, 0, 0-ին գումարած 2, 2, 2-ին գումարած 7, 9, 9-ի ցանած 4, 5, 5-ի ցանած 0, 5, 6-ին գումարած 3, 9, 9-ի ցանած 9, 0, 0-ին գումարած 7, 7, 7-ի ցանած 0, 7, 7-ի ցանած 3, 4, 4-ին գումարած 4, 8, 8-ի ցանած 2, 6, 6-ի ցանած 0, 6, վարժություն 6, պարզեք կանոնը, ապա շարունակելով 1-ը մյուսին լրացրեք վանդակները։ Վերևի տողում գումարն է նշված, իսկ ներքևում գումարելիները։ Հետևաբար, եթե ցանկանում են գտնել ներքևի գումարելիները, պետք է վերևի թվից անենք ներքևի հայտնի թիվը։ 7-ի ցանած 2, 5, գրում ենք 7-ի և 8-ի ներքևի վանդակում։ 8-ի ցանած 5, 3, 6-ի ցանած 3, 3, 8-ի ցանած 3, 5, 9-ի ցանած 5, 4, 7-ի ցանած 4, 3, 9-ի ցանած 3, 6, 8-ի ցանած 6, 2, 4-ի ցանած 2, 2, 4-ի ցանած 2, 2 և դարձյալ 4-ի ցանած 2, 2։ Վարժություն 7. Քառակուսիները գունավորիր կարմիր, կանաչ և կապույտ գույներով, այնպես որ կարմիրը մեծ լինի կանաչից, բայց փոքր կապույտից։ Հետևաբար կարմիրը միջին չափ ունեցողն է, աջ կողմինը։ Քանի որ փոքր է կապույտից, մեծ քառակուսին կներկենք կապույտ գույնով, իսկ փոքրիկ քառակուսին կանաչ գույնով։ Տրված թվերը կարդա աճման կարգով, փոքրից մեծ հերթականությամբ. 1, 3, 4, 5, 8, 9. Սոնան իր 9 ժապավեններից 4-ը նվիրեց ընկերուհիներին, քանի ժապավեն մնաց Սոնայի մոտ։ Լուծում 9-ի ցանած 4։